Մայր Հայաստան դաշինք, միացիր, որ փոխենք։ Աշխատասիրությունն ու գործարարությունը գյումրեցիների ամենահատկանշական բնութագրերից են, սակայն պետությունը չի նպաստում քաղաքի զարգացմանը, մինչդեռ Գյումրին զարգացման համար ունի բոլոր նախադրյալները՝ որակյալ աշխատուժ, հարմար աշխարհագրական դիրք, ցամաքային և օդային տրանսպորտի առկայություն։ Մենք առաջարկում ենք ստեղծել ազատ տնտեսական գոտի և հարկային ռեժիմի առումով Գյումրուն տալ ազատ քաղաքի կարգավիճակ։ Դրանով նոր հնարավորություններ կստեղծվեն ոչ միայն Գյումրու, այլ նաև Շիրակի մարզի և ամբողջ Հայաստանի զարգացման համար։ Ազատ տնտեսական գոտու ներդրմամբ Գյումրիում կստեղծվեն ավելի քան 15,000 նոր աշխատատեղ։ Կունենանք շուրջ 500 միլիոն դոլարի ներդրում։ Ազատ քաղաքի ռեժիմը նախատեսում է հարկային արտոնություններ, ինչից կշահեն բոլոր գյումրեցիները։ Մենք ասում ենք հերիք է։ Հերիք է խանգարել աշխատող մարդուն վաստակել եկամուտները սեփական քրտինքով։ Այլևս ժամանակ չունենք սպասելու Գյումրու զարգացման հարցում, և մենք պետք է պահանջատեր լինենք։ Մայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։